մութուր սուպերմարկետ է։ Եվ հատկապես օդում։ Եթե Հերմինեն լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետի կինը, վստահաբար կկապեին, եթե դուք լինեիք Հայաստանի Հանրապետության վարչապետի կնոջ եղբայրը, վստահաբար կկապեին, այնպես որ ամենապարզ պատճառը դա է, ամենապարզ պատճառը։ 26-ին այդ քարոզարշավ ընտրությունից առաջ մասնակցելու Իհարկե մասնակցել եմ, ես արդեն ասացի, որ ակտիվ քաղաքականությամբ չեմ մասնակցելու, բայց կուսակցության անդամ եմ, շարունակելու եմ լինել կուսակցության անդամ եւ մասնակցելու եմ թե քարոզարշավներին, թե կուսակցության ժողովներին։ Որպես պատգամավոր արդյունավետ չէր ձեր աշխատանքը, որ որոշեցիք այլևս շարունակել։ Ես չպետք է գնահատեմ իմ աշխատանքը որպես պատգամավոր արդյունավետ էր թե ոչ, հանրությունը պետք է գնահատի։ Ես ուղղակի արդեն ասացի, չեմ շարունակում, որովհետև որոշեցի մի փոքր գոնե առաջիկա 5 տարին, 2026-31 թվական ակտիվ քաղաքականությունով չզբաղվել։ Մտածում եք, որ ԿՊ-ն այլևս չանց չունի ընտրվելու։ Իսկ պարոն Հակոբյան, կներեք էլի ինչպես է կոնկրետ ոչ մի հարց չլսեցի։ այս մասով ուղղակի ասած Քիչ առաջ արդեն ասացի։ ճշտումներ Չէ, ոչ մի ճշտում չէ։ Հանրությունը օրինակ ասում է, ինչպես է ստացվում, որ օրինակ մեկ հոգևորականի կամ նույն կաթողիկոսի վերաբերյալ, հրապարակումները, ասեկոսները կամ, չգիտեմ, փաստերը հաշվի առնելով իշխանությունը հակաեկեղեցական այս գործողություններն է իրականացնում մյուսների վերաբերյալ, որոնց մասով եւս գրեթե նույն տեղեկություններն առկա են, որ ունեն բիզնես, ճոխ կյանքով են ապրում, զավակ ունեն եւ այլն, նրանց վերաբերյալ նույն ձևով չի արձագանքում եւ Նիկոլ Փաշինյանի կողմից են ընդունվում օրինակ նույն Ավասար Կճոյանը, Աբրահամ Սրբազանը, Օտայքի թեմի առաջնորդը։ Շատ լավ, ուրեմն դուք քիչ առաջ ընդունելի է ձեզ համար, որ օրինակ խամերով են շրջում որոշ հոգևորականով, Բենթլիով, որ ավարտեցիք թե եք շարունակելու։ Եթե ավարտեցիք, պատասխանեմ։ Շատ լավ, քիչ առաջ դուք օրինակ խոսեցիք, որ Աննա Հակոբյանը գրառում է կատարել, որով հերքել է որևէ ձևով 8 սուպերմարկետների կապը, իր հետ եւ մեր ընտանիքի հետ։ Հիմա եթե կան մարդիկ, ում անվան հետ կապվում են ինչ-ինչ խոսակցություններ, այդ մարդկանց հետ կապված, այդ մարդիկ ամեն ինչ անում են, բայց խուսափում են հերքել իրենց առաջադրված այդ կասկածները, որ չգիտեմ, թե տեսաձայնագրության հետ կապված, թե այլ հարցերի հետ կապված։ Շատ, եթե կարելի է, եթե որ ընթացքում հերքում էր, թե տեսանկյունություն ասում են, քիչ տեսանկյուն, այսինքն ավելի իրեղեն ապացույց, չեմ նայել Ինչ անշանակում, ես ասել եմ չկա ապացույց, ես ընդհանրապես չեմ ասել, որ ապացույց չկա։ Դուք ասում եք հերքում են, հիմա ես ասում եմ, այդ ին հերքն է, դա Արշակ Սրբազանն էլ է հերքում։ Ես չեմ նայել, ես տեսել եմ մեկ այլ տեսանյութ, որտեղ Արշակ Սրբազանը ասում է, տեսանյութը իրական է, պետքա անդրադառնալ բովանդակությանը, որը, չգիտեմ, կեղծ է կամ ինչ է։ Հիմա թող Արշակ Սրբազանը, ես չեմ նայել, բայց ձեր պնդման, հիմա դուք ասում եք, որ ինքը ասում է, որ չկա նման տեսանյութ, կամ իր հետ կապ չունի, բայց նախորդ իր հարցազրույցներից մեկի ժամանակ ասում է, որ տեսանյութում ինքն է, բայց բովանդակության հետ կապված հարցեր ունի։ Հիմա Բենթլին իրական է, գոյություն ունի, Կճոյանն է ասել էր, որ օրինակ մի ժամանակ տարիներ առաջ, երբ որ ես հարցրել էի, ասել էր դա ճոխություն չի, փոխադրամիջոց է, հիմա Բենթլին փաստ է, Խամերը փաստ է։ Փաշինյանն էլ անդրադառնում։ Չարամյանի մասին ոչ մի հերքում չկա։ Հիմա լավ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասում է, որ գժվելու բան է, Սրբազան ունի հոգևորական, Սիրուհի, Բենթլի եւ այդ նույն հոգևորականին ընդունում է կառավարությունում, որի միջոցով ուզում է հեռացնել մեկ այլ հոգևորական որին եւս մեղսագրվում են նման արարքներ։ Ավարտեցիք։ Արդեն երկրորդ անգամ։ Արդեն երկրորդ անգամ ավարտեցիք։ Ինչ լավ է։ Լավ, հարցը։
Շատ լավ, ձեր հարցից արդեն իսկ եւս մեկ անգամ մենք բոլորս համոզում ենք, որ եկեղեցու ներսում այո կան եւ գոյություն ունեցել խնդիրներ։ Եվ պետք է եկեղեցու ներսում մաքրման աշխատանքներ տեղի ունենան։ Վազգեն Միրզախանյանի հետ կապված Նիկոլ Փաշինյանին պատկանող հարցը երևի դա պատկանող կայքը ով է Վազգեն Միրզախանյանը չեմ ճանաչում։ Բալթյան թեմի առաջնորդը հրապարակումներ եղել հենց հայկական ժամանակում, որտեղ նշում էր, որ նա գումարներ է մսխել։ Այդպիսի հրապարակում է Վազգեն Միրզախանյանը, որ գումարներ է մսխել, հետո Բենթլի Սամոյել ասում Նիկոլ Փաշինյանը կդրանի եւ հիմա այս մարդկանցով փաստորեն Փաշինյանը փորձում է եկեղեցին մաքրել։ Բայց ինչ է նշանակում այս մարդկանցով։ Այս մարդկանց հետ քննարկում ա ունեցել եկեղեցու խնդիրների հետ կապված։ Ինչ եք որոշում, ինչից որոշեցիք, որ հա, բայց քննարկում ա ունեցել եկեղեցու որոշ եկեղեցականների հետ կապված քննարկում ունեցել, որովհետև նախորդից այդ հոգեորականները գրառմամբ հայտարարությամբ հանդես են եկել։ Ինչ եք որոշում, որ այս մարդկանցով մաքրում է եկեղեցին։ Այսինքն նրանց միջոցով կաթողիկոսին ուզում է լրացնել, հետո իրենցից կազատվի։ Ես չգիտեմ, Ժորժ ջան, ես չգիտեմ, բայց այս մարդկանցով իսկ ում հետ քննարկում անի, եթե 10 կամ 9 եպիսկոպոսներով եւ արքեպիսկոպոսներով հայտարարություն են արել, ում հետ հանդիպի քննարկի։ Եթե մնացածը չեն արել այդ հայտարարությունը, ում հետ հանդիպի քննարկի։ Եթե ինքը արել է մի հայտարարություն եւ 10 եպիսկոպոս եւ արքեպիսկոպոս, չասեմ նույնաբովանդակ, բայց այդ թեմայի հետ կապված նույնպես արել են հայտարարություն։ Բա ում հետ հանդիպի։ Գնա հանդիպի այն մարդկանց հետ, որոնք ասում են, որ եկեղեցու ներսում որևէ խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է, իրանց հետ հանդիպի։ Բայց դուք էլ եք, չէ՞ արդեն, դուք էլ ինքներդ տեսնում եք, որ եկեղեցու ներսում կան բազմաթիվ խնդիրներ։ Եվ դուք հենց որ սկսեցիք խոսել դրա մասին, մինչև այդ ներողություն, շատ ներողություն, մինչև այդ ասում եք fake պատարակ, կարգալույց արված հոգեորականի կողմից մատուցող պատարակ, սկսեցին մատուցել պատարակ, սկսեցիք լրագրողներն էլ տիրաժավորում են, հիմա սկսեցին ասենք ոչ կարգալույց արված գործող հոգեորականներ պատարակ մատուցել, հիմա էլ ասում եք այդ մարդկանց հետ մաքրելու եկեղեցին, բա ում հետ մաքրի։ Այսինքն չեն միանում մարդիկ այս գործընթացին եւ մենք տեսնում ենք այդ 10 եպիսկոպոսներն են, բայց 50-ից ավել եպիսկոպոսներ կան, որոնք կաթողիկոսներ։ Ուրեմն երբ որ ասում եք fake պատարակ, այդ ժամանակ ընդհանրապես որևէ մեկը չէր միացել, մենակ Տեր Արամներ կարգալույց արվել։ Հետո 10 եպիսկոպոս, արքեպիսկոպոս միացան, հիմա ասում եք չեն միանում։ Մի շաբաթ հետո, 10 օր հետո եւս 5 եպիսկոպոս, արքեպիսկոպոս միանան, կսկսեն արդեն այդ մարդկանց էլ անվանարկել ու այդպես շարունակ։ Բայց այս ամեն ինչը մի բանի մասին է, հարգելի գործընկերներ, հարգելի ընկերներ, այս ամեն ինչը մի բանի մասին է, որ մենք եկանք այն համոզմունքին, որ այո, եկեղեցու ներսում բարձրաստիճան հոգեորականների հետ կապված կան բազմաթիվ խնդիրներ եւ այս ձեր հարցերը վկայակոչում են հենց դրա մասին։ Պարոն Հակոբյան, վերադառնալու Նիկոլ Փաշինյանի կոչի եւ Ես դուք անի ներկարարյանն եք, չէ՞։ Ամենայն հարգանքով ձեր նկատմամբ։ Դուք լրագրող եք, ճիշտ է։ Ու դուք հիմա ասում եք, որ քաղաքացիները չեն գնում, չեն միանում, չէ՞։ Ես մի անգամ տեսա, որ դուք ձեր էջով, դուք լրագրող եք, կիսվել եք մի Facebook-յան էջով ավտոզապչաստ։ Ավտոզապչաստ, որը ինչ-որ տենց վատ բառապաշարով բան էր գրել Նիկոլ Փաշինյանի և մեր իշխանության մասին, և դուք կեղծ էջը, այսինքն ակնհայտ fake էջը, մարդ չի, մի րոպե, Չէ, սկրինշոտ չէ, հիմա բացեմ նայեմ, էլի։ Անձնական էջը, ուզում անում։ Հա, չէ, բայց
բայց հասկանում եք լրագրողը ես ամենայն հարգանքով ձեր նկատմամբ ամենայն հարգանքով անգամ չգիտեմ որ լրատվամիջոցում եք աշխատում եւ հա շատ լավ շատ ուրախ եմ բայց լրագրողը երբ որ իր անձնական էջում կիսվում է ավտոզապչաստ էջի թող սա գովաստ համարվի այդ էջին ես դեմ չեմ անգամ բայց ավտոզապչաստ էջը գրառում է անում օրինակ վարչապետի մասին կամ ԿՊ-ի մասին ինչ որ վատ գրառում եւ լրագրողը որ աշխատում է լրատվամիջոցում այնպես չի որ կիսվում է դա ու հիմա դուք հարցում եք մարդիկ չեն միանում ես շատ ուրախ եմ որ ես շատ ուրախ եմ որ օրինակ վարչապետի այս գործընթացին չեն միանում ավտոզապչաստ էջերը չեն միանում չէ ինձ վրդովեցրել է ոչ թե վրդովեցրել է ինձ զարմացել եմ որ լրագրողը գործող աշխատող լրատվամիջոցում աշխատող լրագրողը իրավունք ունեք չէ ես ասացի հարցրեք ես ասացի զարմացել եմ որ գործող լրագրողը իր անձնական էջում ավտոզապչաստ էջ է կիսում որտեղ շատ լավ չէ այդ ժամանակ շատ վաղուց էջ է բայց եկեք դրա մասին շատ չխոսանք մի քիչ կթողնեք ուղղակի օպերատորները խնդրում են առաջ կամ բայց դուք չեք թողնում գանք առաջ լավ է շնորհակալություն Էլի ձեր առաջադեպերուն չառաջադեպերուն Հնարավոր է, որ Փաշինյանը այս ընթացքում հասկացել է, որ աներձակի ներկայություն ազգային ժողովում նաև խանգարում է ԽԾԲ հայտնի այդ խոսակցությունների հետ կապված, որ այլևս չպետք է դուք որտեղ դուքները այո, մաքրվի ձեր ցուցակ աներձակներից գործարքներից ուրեմն նախորդ ազգային ժողովի ընտրություններից մեկից չեմ հիշում 18-ի ցուցակում թե 21-ի ես բավականին հետ էի եւ ես էլի ինձ հարցեցին իսկ ինչ եք այդքան հետ ցուցակում ես ասացի որ ես այդ տեղում եմ որ դա մեր վերաբերումունքն է ԽԾԲ-ին հիմա ինչու՞ չէ նաեւ այն բացի այն որ ես ուզում եմ մի փոքր չզբաղվեմ ոչ շատ ակտիվ քաղաքական գործունեությամբ կարելի է նաև դիտարկել որ սա էլ եւս մի փոքրիկ էլեմենտ է այդ ԽԾԲ-ի վերաբերմունքի ես ինքս եմ ոչ շատ է Փաշինյանը խոցելի չդառնա ձեր հետ կապված որ անդադ ասեն աներձակը այ խորհրդարանում համել ման եմ գալիս այդ բանը որ գտնեմ Բայց ասեք նոր գտեք էլի ամենակարևորը հետո դա Հա հետևում եմ մենք ընկերներ որ այդ խոցելի չդառնալու համար այսինքն որ աներձակը Փաշինյանի խորհրդարանում է Կարծում եմ ես այսքան ժամանակ ապացուցել եմ որ ինձնով խոցելի չի դառնում Փաշինյանը որովհետև այնպիսի քաղաքական գործիչ չեմ որով Փաշինյանը խոցելի կդառնա։ Պարոն Հակոբյան, եթե չեմ արել, էլի եթե ոլորտ եւ նաեւ չգիտեմ դեռ ինչ որ զբաղվում, շողի չեմ, չգիտեմ։ Աշխատելու ոնց եք ապրելու։ Հա, աշխատավարձ։ Չասեցի չեմ աշխատելու, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ զբաղվելու։ Դա չի նշանակում առանց աշխատանքի եմ ապրելու։ Դե որ չգիտեք դեռ խորհրդանից դուրս եք գալու միջև հիմա չգիտեք ինչ եք անելու նշանակում աշխատանք չեք անելու դուք ինչ որ բանով պիտի ապրեք չէ կապրեմ ինչ որ աշխատանքով կզբաղվեմ ես ասի դեռ չեմ որոշել ես ֆինանսական աջակցության դեռ չեմ որոշել ինչով եմ զբաղվելու բայց վստահաբար ինչ որ բանով կզբաղվեմ հույս նրանց վրա չեք դրել այսինքն դուրս եք գալիս նրանց վրա հույս չդնելով ձեր սեփական ինչպես եւ նախկինում երբ որ падգամավոր չէի Ես իմ միջոցներով էի վաստակում գումար եւ ապրում։ Այսինքն հիմա էլ եք տեսնում որ այդ խնդիրը կա ԽԾԲ-ի եւ ձեզանով ուզում եք օրինակ ծառայեք որ Ես չեմ տեսնում, դուք չէ, որոշ լրագրողներ տեսնում են այդ խնդիրը, ես չեմ տեսել տենց խնդիր, արդեն ասացի, որ դե ասի փոքրիկ էլեմենտ կարելի է համարել, որ դրանով նաեւ այո մի փոքրիկ էլեմենտով ցույց ենք տալիս մեր վերաբերմունքը այդ ԽԾԲ-ին։
Ինչ եք գտնում։ Ես հիշում եմ։ Բայց վստահ չեք ջինջի, չէ՞։ Չեմ անպայման կսպասեմ, որ Ես կգտնեմ կուղարկեմ, որտեղ դուր ես դժվար թե ես Չէ։ Ես եթե ուրիշ անի երկարավյան չկա, չէ՞ դուք եք, չէ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը էթիկայի կանոնագիրք ընդունեց, սա ինչ եք կարծում, ինչպես կմեկնաբանեք Արման Թաթոյանի ասուլիսից հետո հնչած խոսքերի շարունակությունները, որովհետև պարոն Թաթոյանն ասում էր, որ եթե ես այդպիսի պաշտոնյա ունենայի, ապա նրա վիզը կփոկեի։ Հարցը կասեք։ Ինչի արդյունքում ընդունվեց այս կանոնագիրքը։ Այդ կանոնագիրքը մեզ է վերաբերում, Արման Թաթոյանին չի վերաբերում։ Չէ, ասեմ մեզ է վերաբերում։ Մենք մեր ասածներից ենք ազդվում, մենք համարում ենք, որ մենք չպետք է տրվենք Այլևս չեք հայելու, չեք վիրավորելու։ Փաշինյանի ասածներից եք ազդվել։ Լրիվ ասեք, Այսինքն չեք անելու այդպիսի բան։ Համենայն դեպս, եթե անենք նման կանոնագիր, հա, ես չգիտեմ, համենայն դեպս քննության առարկա կդառնա։ Համենայն դեպս այդ հարցը կքննարկվի կուսակցությունում։ Եթե անգամ Փաշինյանը ասա, այդ նմանատիպ հարցեր կարող էին քննարկվել, կարող էին չքննարկվել, իսկ հիմա ըստ այդ Իսկ հետադարձություն ունենալու է դա, ասենք Փաշինյանի գրառումները։ Չգիտեմ, չեմ կարծում, Փաշինյանի գրառումներն էլ Փաշինյանը ինքը դրանց մասին խոսել է, որոշ դեպքերում նաև ներողություն է խնդրել։